Ինչ առաջարկներ էր նախորդին Երևան եւ Բաքու բերել ԱՄՆ նախագահի հատուկ օգնական ազգային անվտանգության խորհրդի Եվրոպայի հարցով գլխավոր տնօրեն Մայքլ Քարփենթերը։ Ոչ հայկական, ոչ ադրբեջանական, ոչ էլ ամերիկյան կողմերը այս պահին փակագծեր չեն բացել։ Ազգային ժողովի նախագահը միայն հայտարարել է, որևէ նոր բան չկա։ Ինչ չեղել նամակը, հենց Բայդենից նամակ գրի, ես այդ հարցը պատասխանեմ։ Ոչ մի գախնի բան չկա։ Մի փորձեք ձեզ բոլորի դեմ ասում։ Ինչ կա, մենք բարձր ասում։ Այսօր էլ վարչապետը կասի իր հարցազրույցների եւ առընթացքում առաջարկներից այս բանը առաջ որևիցե նոր բան չկա։ ԱՄՆ նախագահն իր օգնականի միջոցով Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին գրեթե նույնաբովանդակ նամակներ էր հղել, կոչ անելով այս տարի ամբողջացնել խաղաղության պայմանագիրը։ Նամակում խոսք կար նաեւ իր օգնականի միջոցով փոխանցվող առաջարկների կամ ինչպես ինքը Բայդենն էր ձևակերպել համարձակ նախաձեռնությունների մասին։ Իմ վարչակազմը պատրաստ է ձեռնարկել համարձակ նախաձեռնություններ, որոնք կօգնեն հարթել ճանապարհ դեպի խաղաղություն։ Ինչպես Երևանն, այնպես էլ Բաքուն ԱՄՆ նախագահի նամակը հրապարակել են, առաջարկը ոչ։ Արդյոք պայմանագրի չհամաձայնեցված հոդվածների շուրջ նոր բանակցություն կազմակերպելու մասին է Բայդենը խոսում, թե այդ համարձակ քայլերը վերաբերում են տարածաշրջանի ապաշրջափակմանը, մասնավորապես Սյունիքով դեպի Նախիջևան ճանապարհին։ Եթե այո, ապաշրջափակման ինչ մեխանիզմ է առաջարկում Վաշինգտոնը կողմերին ու վերահսկողության ինչ ռեժիմով։ Բայդենի վարչակազմու Փաշինյանի գրասենյակ գրա որ հարցումներ են կուղարկել, սպասում ենք պարզաբանումների։ Ամերիկյան կողմը չի թաքցնում տարածաշրջանային ուղիների ապաշրջափակման հարցով իր հետաքրքրությունը։ Երեք վարչապետի հետ հանդիպմանն էլ է թեման քննարկվել։ Կառավարությունից հատուկ շեշտել էին, թե դա, թե այն, որ ԱՄՆ նախագահի օգնականն ընդգծել է Վաշինգտոնի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Դուք գիտեք, որ նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարն է շատ ակտիվորեն են ներգրաված եղել և քաջալերել խաղաղության հաստատման։ Այսինքն կարծում ասում եմ, որ ըստեյության դրանք նույն այն թեզերի շրջանակում են, որի մասին մշտապես խոսում ենք։ Եթե անհրաժեշտություն լինի եւ դրա վերաբերյալ առաջարկների նաեւ վերաբերյալ հրապարակային ուրեմն ասելիք լինի, ես վստահ եմ, որ կառավարության ներկայացուները, արտաքին գործերի նախարարությունը այդ մասին մեկնաբանություններ կանի, բայց ես ընդհանուր առմամբ նորից եմ ասում, որ մեր դիրքորոշումներում, մեր մոտեցումներում խաղաղության օրակարգի, ապաշրջափակման, համանազատման եւ բոլոր հարցերում որևէ փոփոխություն չկա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը ընդհանուր հայտարարություններ արեց։ Ազգային ժողովի նախագահը Միջանցքի հարցն առանձնացրեց, որը ըստ նրա կարմիր գիծ է Հայաստանի համար։ Չնայած ապաշրջափակման հարցը դուրս է եկել խաղաղության պայմանագրից, բայց այն շաբաթներ շարունակ տարածաշրջանի գրեթե բոլոր երկրների քննարկումների օրակարգում է։ Անկարան ու Բաքուն շարունակում են խոսել Զանգեզուրի միջանցք բացելու մասին, իսկ Մոսկվան այդ ճանապարհի վերահսկողությունն է ուզում։ Սյունիքից դեպի Նախիջևան ճանապարհը բացելու պատրաստական Երևանը պնդում է, որ հաղորդակցությունները պետք է գտնվեն երկրների ինքնիշխանության ներքո։ Մենք բոլոր այն հարցերում, որտեղ որ ինչ որ հարցադրում կա, որը որ վիճելի է, մենք այդ խոսակցության մեջ մտնելու ենք եւ մեր համար որևիցե թեմա, որը որ փագ է, որ քննարկելու ենթակա չէ, չկա, կամ մի քանի բան, որի մասին մենք արդեն իսկ հայտարարել ենք, օրինակ միջանցք, իր միջանցք տրամաբանության մեջ, որովհետեւ մենք մեր պարտավորությունը նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության մեջ 9-րդ կետ, որ այդքան շատ ասվում է, արդեն ներկայացրել ենք խաղաղության խաչմերուկի մեջ եւ բոլոր այն դեպքերում, որտեղ որ կարմիր գիծ է, մենք դրա մասին հայտարարել ենք։ Չնայած արդեն համաձայնեցված կետերով օր առաջ խաղաղության պայմանագիր ստորագրելու Հայաստանի առաջարկին, խորհրդարանի ղեկավարի խոսքով Ադրբեջանի հետ քննարկումները նաև չհամաձայնեցված կետերի շուրջ են տարբեր մակարդակներով շարունակվում։ Ինչ խողովակներով, արդյոք արտգործնախարարները օրերը Ստամբուլում հենց դրանց շուրջ էին փորձում գալ համաձայնության։ Սիմոնյանը չի հստակեցրել։ Համաձայնեցված կետերը ստորագրել բանակցությունները չհամաձայնեցվածների մասով շարունակելու Երևանի այս առաջարկը Բաքուն կտրականապես մերժում է, եթե ամեն ինչ համաձայնեցված չէ, ոչինչ համաձայնեցված չէ պատճառաբանությամբ։ Բայց թե համաձայնեցված, թե վիճելի կետերն ամբողջությամբ կողմերը չեն բացահայտել։ Պրոցեսը շարունակվում է, այդ պրոցեսը շարունակվելու է, բայց ասում եմ, մենք կարող ենք հենց մոտ օրերս ծորագրենք պայմանագիր, եթե Ադրբեջանի նախագահը այդ ցանկությունը ունենա։ Այսինքն հնարավոր համարում եք ամբողջական այդ 17 կետերի համաձայնեցումը, եթե փորձ արվում։ Այո, իհարկե։
Ալիևին եւ Փաշինյանին հղած նամակներում ԱՄՆ նախագահը նաեւ խաղաղության պայմանագիրը կնքելու համար երկու կողմից պահանջվող փոխզիջումներից էր խոսել։ Այսօր Հայաստանի իշխող ուժի երկու ներկայացուցիչներ այդպես էլ չեն արձագանքել, ինչ փոխզիջումներ են ակնկալվում մասնավորապես Երևանից։